Ենթադրենք միջև հունիսի 1-ը դուք հրապարակում եք գործընկեր բանկերի ցանկը եւ որևէ կենսաթոշակառու տեսնում է որ այն քարտը որով ինք թոշակ է ստանում գործընկեր բանկերի շարքում չկա այդ թոշակառուն հնարավորություն ունի փոխել իր բանկը եւ կենսաթոշակը ստանա այն բանկի միջոցով որը ինքը տվյալ պահին կնախընտրի այո պարոն վարչապետ մենք ասեմ որ արդեն քննարկում ունեցել ենք բանկերի հետ կան հստակ բանկեր որոնք որ արդեն միանալու են նախագծին եւ հունիսի 1-ին երբ որ մենք կհրապարակենք այդ ցանկը շատ արագ կկոմունիկացնենք մեր հայրենակիցների շրջանում եւ նրանք կարողանան ընդամենը 1 օր ժամանակ է դա պահանջելու, որպեսզի նրանք դիմեն եւ միանան այն գործընկեր բանկին, որը որ կդառնա այս ուրեմն կառավարության միջոցառման գործընկերը։ Մենք հիմա այս ծրագիրը փորձնական անում ենք 6 ամսով, 6 ամիս, այսինքն կսկսի աշխատել ծրագիրը, կվերլուծենք եւ կհասկանանք թե ինչ հնարավորություններ եւ ինչ թերություններ կան եւ դրանք հնդածս գուցե ավելի լավարկենք եւ Եվ հետևաբար ինչ ենք 5000 դրել, որովհետև էլի ասում եմ, մենք միջին կենսաթոշակների չափը հաշվարկել ենք եւ ըստ էության այդ տրամաբանությամբ ենք առաջնորդվում։ Պետք է ամեն ինչ անել, որ ցանկացած գյուղում, այսինքն կենսաթոշակառուները իմանան, այսինքն հակվեն ավելի շատ անկանխիկ առևտուր անելու, ընդ որում տեսեք դուք ասում եք, որ հանում են գումարը, պետք է մարդիկ ուղղակի մենք օգնենք, որ մեր քաղաքացիները հասկանան, որ քարտի վրա գումար պահելը ավելի անվտանգ է, նախ հնարավոր չի կորցնել այդ գումարը եւ իհարկե քարտը կարելի է կորցնել, բայց արագ ամբողջությամբ հետ ստանալ։ Ինքնին եթե պարզվի, որ հանրապետության բոլոր առևտրի կետերում այլևս անկանխիկ վճարելու հնարավորություն կա, դա չեմ չափազանցնի, եթե ասեմ, որ դարակազմիկ նշանակության բարեփոխում է, ընդհանրապես մեր կանխիկի կրճատման, մեր քաղաքականության մեջ, ստվերի կրճատման մեր քաղաքականության մեջ եւ ընդհանրապես նաեւ զբոսաշրջության զարգացման առումով էլ շատ մեծ դերակատարում ունի, որովհետեւ մենք շատ հաճախ զբոսաշրջիկներից այդպիսի ահազանգեր զգում ենք, որ օրինակ հանրապետության տարբեր մարզերում շրջագայելիս իրենք խնդիր են ունենում, որ շատ հաճախ ստիպված են լինում կանխիկ վճարել, ինչը նրանց համար որոշակի դիսկոմֆորտ է։